Ընկերներ, ստացել եմ մեր նոր մազերի արդուկը, առաջին անգամ եմ փորձելու, արտիկուլի 91-03-85, Ֆաբերլիկ արդեն արտադրում է մազերի արդուկ, ինչը ձեզ անպայման խորհուրդ եմ տալիս ձեռք բերել։ Եթե նայենք գինը, ապա սոսորտը բետավայա տեխնիկա բաժնում, չէ, և պետք է նայել նախ մի վայրկյան, այստեղ նայեք մենք ինչեր ունենք, հենց հիմա գնումների ենթակա, ես ունեմ թեյնիկը, ես ունեմ գոլոշու արդուկը, ես ունեմ ջազվան, ես անհամբեր սպասում եմ այս բլենդերին, սա արդեն տեսեք վերջացել է պահեստում, և ունեմ այս բլենդերը, որ նույնպես պահեստում չկա, հիմա ես սպասում եմ այս բլենդերին, շատ անհամբեր եմ սպասում այս բլենդերին, ըմպես որ հիմա գնացինք արդուկը բացելու, փաստորեն արդուկը ներքին գնով 18710 դրամ է, վաճարքի գնով 23390 դրամ, գնացինք փորձելու, տակ, ինչ այստեղ գրված, տակ, պիտանյա, տար, ռազմեր, տակ դալի եմ, ինչ հատուկ ռուսել են, չի գնեմ, չուր արտադրողի մասին ինֆորմացիա, լավ, այստեղ գրքույկ կա, որը չնայած ինքը երկը գրքույկը պետք չի, տակ սկսեցինք արդուկի տեսք ուսումնասիրել, պտտվող գլխիկ ունի, որը շատ լավ է, նշանակում այն երբեք չի փչանա, ներքին լարերը չեն անջատվի, այստեղ փակելու բան կա, ինձ թվում է ինչի համար է սա նախատեսված, չեմ հասկանում, բայց պիտի որ սա պահեր, չէ, լավ, չեմ հասկանում, բայց կհասկանամ, տակ եստեղ 140 աստիճան, 160, 180, 233, այստեղ պլուս, մինուս, միացնել, անջատել, պարս, պրիմիտիվ, մատիրյալ, այստեղ հետաքրքիրա, կերամիկայա, շատ հետաքրքիր, բարակ, առաջի անգամ ես որակը տեսնում, դե ինչ եկեք փորձենք, միացնենք ուրեմն հոսանքին և հասկանանք ինչ էֆեկտ է ինքը տալիս, ես աստղիկը ուներ մի հատ սենց բան, ինքիչ ավելի հաստոտ, ես դա չէի օգտագործում, որտեղ ինքիչ ծանր էր ձեռքի համար, իսկ հիմա սա, ես ուզում էի սա ձեռք բերել, տեսնենք տակ, տեսնենք լույս կվարվի թե չէ, լույս չի վարվում, տակ մի քանի վայրկյան միացնելու կոճակի վրա սխմեցի, պահեցի, ասեմ, որ տակացավ վայրկյանական, այսինքն նախորդ հարդուկների պես չի սա, սենչ-որ հետաքրքիր մատիրյալը, որ շատ արագ տակացավ, ասեմ, մի քանի վայրկյանում ինքը տակացավ, և այսպես հիմա կփորձեմ, կդնեմ 180-ի վրա, և կփորձեմ էֆեկտը հենց իմ մազերի վրա, շատ թեթև է ձեռքի մեջ, ձեռքերի մեջ շատ թեթև է ինքը, ինքան հարմար է, ես չեմ զգում, որ իմ ձեռքին հարդարման համար նախատեսված որև է բան կա, տակ չնայած իմ մազերը արդեն հարդարած են, բայց ամեն դեպքում մի գուցե ես նույնիսկ ինչ-որ բան լավ չեմ անում, չգիտեմ, թե լավ եմ անում աստեղ, ճիշտ եմ անում, այսպես կոկտե տակ, մազերս արդեն հարդ է, էֆեկտ ենքան արագ ես չեմ զգում, դիշնեսըց, ինքիշ դժվար է ասել այս տեպքում, բայց ինձ թվում է դուք զգացիք, որ մազերիս ծայրեր, ինձ մի տեսով ուղվեց, սրվեց, այսպես,
Այո։ Շատ լավն է, հարմարը, փափուկը թեթևա։ Շատ թեթևա։ Ինձ տպավորությունը ոնց որ ձեռքիս մեջ արդուկ չի։ Так, հիմա փորձենք արդուկը աստղիկի մազերի վրա։ Իրա մազերը կակրաս տեսեք, լրիվ հարթ չի։ Բաղենք փորձել նախ վերցնենք էս։ Ինքոն հարմար է, սահում է։ Հոպա։ Տեսեք ոնց վրա զուղեց։ Շատ արագ ուղեց աստղիկի մազերը։ Ունենց փափուկ է իջնում։ Բաբշե ուժ չեմ գործադրում, ինքը շատ թեթև է։ Ոտ։ Տեսեք ինչ հավես ստացվավ։ Так что, վերցրեք անպայման, շատ լավն է։